Եթերում լուրերի կիրակնորյա թողարկումն է, ես Արա Աբրահամյանն եմ, բարի երեկո։ Միասին փորձելու ենք ամփոփել անցնող շաբաթվա կարևոր իրադարձություններն ու ուշագրավ զարգացումները։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը նամակ է եղել Հայաստանի վարչապետին, նա շնորհակալություն է հայտնել Նիկոլ Փաշինյանին եւ Ալիևին համատեղ նամակի համար, որով վերջիներս Միացյալ Նահանգների նախագահի թեկնածությունն առաջադրել են Նոբելյան խաղաղության մրցանակի համար։ Ես խորապես գնահատում եմ դա, ինչը մեզ ոգեշնչում է շարունակել մեր կարևոր առաքելությունը։ Որպես Միացյալ Նահանգների նախագահ ես շարունակում եմ հանձնառու լինել ամբողջ աշխարհում հակամարտություններին վերջ տալու եւ բոլոր մարդկանց համար խաղաղության եւ բարգավաճման ապահովմանը։ Ձեր շարունակական գործունեության շնորհիվ մենք կհասնենք անհնարինին, նշված է Թրամփի նամակում։ 2025 թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի կողմից նախաձեռնված եւ Հայաստանի ու Ադրբեջանի միջև ստորագրված համաձայնագրից հետո այլ իրականություն եւ նոր գործընթացներ են սկսվել Կովկասյան տարածաշրջանում հաղորդակցությունների ապաշրջափակման եւ հարաբերությունների կարգավորման համատեքստում։ Առաջին քայլն իրականացվել է նախորդ ամիս։ 30-ամյա դադարից հետո Վրաստանի եւ Ադրբեջանի տարածքով Հայաստան են ժամանել ղազախական եւ ռուսական հացահատիկով բեռնված առաջին գնացքները։ Մոտ 1 ամիս առաջ Ադրբեջանով ղազախական ու ռուսական հացահատիկի Հայաստան ներմուծումից հետո 3 հերթական տեղեկությունը տարածվեց, ըստ որի մեր հանրապետությունը մտադիր է ներկրել ադրբեջանական վառելիք։ Լուրերը այնօրեն տարածում էին ադրբեջանական լրատվամիջոցները, նշելով, թե վրացական կողմը բարձր սակագներ է սահմանել, ինչի հետևանքով անհնարին է դարձել ադրբեջանական վառելիքի միանվագ տարանցումը Հայաստան։ Ադրբեջանից Հայաստան նավթամթերքի արտահանման վերաբերյալ քննարկումների մասին բարձրաձայնել է նաև Իլհամ Ալիևի օգնական Հիքմեթ Հաջիևը դեկտեմբերի 6-ին Դոհայում կազմակերպված հանդիպմանը, ընդգծելով. Վերջերս հայ-ադրբեջանական հարաբերություններում աննախադեպ առաջխաղացում գրանցվեց։ Հայաստանի փոխվարչապետն այցելեց Ադրբեջանի Գաբալայի շրջան քննարկելու սահմանազատման գործընթացը, սակայն այդ հանդիպմանը քննարկվեցին նաև երկու երկրների միջև առևտուր սկսելու հնարավորությունները։ Ներկայում մենք դիտարկում ենք ադրբեջանական նավթի եւ նավթամթերքի արտահանումը Հայաստան, որը նույնպես աննախադեպ զարգացում է։ Այս հայտարարություններին արդեն հաջորդեց Վրաստանի էկոնոմիկայի նախարարության հաղորդագրությունը, որում ասվում էր, թե ադրբեջանական վառելիքի տարանցումը Հայաստան իրականացվելու է անվճար։ Դեկտեմբերի 5-ին Վրաստանի կառավարությունը գործընկեր երկրներից հարցում է ստացել Վրաստանի տարածքով Ադրբեջանից Հայաստան վառելիքի միանվագ տարանցում իրականացնելու վերաբերյալ։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեի որոշմամբ Վրաստանի երկաթուղուն անմիջապես հանձնարարվեց իրականացնել նշված բեռի երկաթուղային փոխադրումը միանվագ ամբողջովին անվճար։ Այս որոշման մասին կողմերը պաշտոնապես տեղեկացվել են։ Վրաստանը եղել է եւ մնում է Հայաստանի ու Ադրբեջանի ռազմավարական եւ վստահելի գործընկեր երկիր։ Մենք միշտ եղել ենք եւ մնում ենք տարածաշրջանում խաղաղության եւ գործակցության աջակից։ Ադրբեջանական վառելիքի Հայաստան ներկրման մասին տեղեկությունը հաստատել է նաև հայկական կողմը։ Մասնավորապես էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը հայտնել է, որ Ադրբեջանի հետ կա նման պայմանավորվածություն, իսկ վառելիքի անվճար տարանցման վերաբերյալ հայտարարությունն էլ բարեկամական ժեստ է վրացական կողմից հարևան եւ բարեկամ պետությունների հարաբերությունների կարգավորման կոնտեքստում։ Հարկ է նկատել, որ ադրբեջանական վառելիքի հնարավոր ներկրումը Հայաստան օգոստոսի 8-ից հետո կնքված համաձայնագրի շրջանակներում է իրականացվում, որը կոչված է ապաշրջափակելու տարածաշրջանային կոմունիկացիաները խթանելու հարաբերությունների կարգավորումն ու միմյանց միջև առևտրի զարգացումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորած պատվիրակությունը Գերմանիայում էր։ Պատվիրակության կազմում էին արտգործնախարար Արարատ Միրզոյանը, էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը, ազգային ժողովի Հայաստան-Գերմանիա բարեկամական խմբի ղեկավար Վլադիմիր Վարդանյանը եւ այլք։ Բերլինում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցի հանդիպումը դարձավ հայ-գերմանական հարաբերությունների շրջադարձային փուլի մեկնարկ։ Կողմերը ստորագրել են երկկողմ գործընկերության ռազմավարական օրակարգի հռչակագիր, որով հարաբերությունները տեղափոխվում են ռազմավարական գործընկերության մակարդակ։ Փաստաթուղթն ընդգրկում է քաղաքական երկխոսությունից մինչև էներգետիկա, անվտանգություն եւ կիբերանվտանգություն, ընդգծում է ապատեղեկատվության դեմ պայքարի եւ ժողովրդավարական ինստիտուտների ամրապնդման առաջնահերթությունը։ Բերլինում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Գերմանիայի դաշնային կանցլեր Ֆրիդրիխ Մերցը ստորագրել են Հայաստան-Գերմանիա երկկողմ գործակցության ռազմավարական օրակարգի մասին համատեղ հռչակագիր, որը փաստացի հարաբերությունները տեղափոխում է ռազմավարական գործընկերության մակարդակ։ Հռչակագրով կողմերը ճանաչում են բազմամյա բարեկամական հարաբերությունները, վկայակոչում
խոսքի ազատության, ժողովրդավարության, մարդու իրավունքների, օրենքի գերակայության եւ միջազգային իրավունքի նկատմամբ ընդհանուր հանձնառությունը, ողջունում են Հայաստան-Ադրբեջան խաղաղության համաձայնագրի նախաստորագրումը եւ այն դիտարկում որպես հնարավորություն խաղաղ եւ բարգավաճ Հարավային Կովկասի համար, ֆիքսում են գործակցության հիմնական ուղղությունները քաղաքական եւ դիվանագիտական երկխոսությունից մինչեւ տնտեսական, էներգետիկ, բնապահպանական, կրթական, գիտական, անվտանգային ու կիբերանվտանգության ոլորտներ։ Փաստաթղթում հատուկ շեշտվում է նաեւ ապատեղեկատվության եւ կիբերսպառնալիքների դեմ պայքարը, անվտանգության ոլորտի բարեփոխումները, նաեւ մշակութային ու մարդկային կապերի ամրապնդումը, կրթաթոշակների, քաղաքների եւ համալսարանների գործընկերության, երիտասարդական եւ սպորտային ծրագրերի միջոցով։ Հռչակագրի ստորագրումից հետո Նիկոլ Փաշինյանը եւ Ֆրիդրիխ Մերցը հանդես են եկել համատեղ հայտարարություններով։ Այս այցը հիրավի պատմական է, քանի որ այսօր Հայաստանի եւ Գերմանիայի միջև հարաբերությունները թևակողում են ռազմավարական գործընկերության փուլ, ինչը քիչ առաջ արձանագրվեց Հայաստանի եւ Գերմանիայի միջև երկկողմ գործընկերության ռազմավարական օրակարգի մասին հռչակագրի ստորագրմամբ։ Մեր երկրների հարաբերությունները հիմնված են փոխադարձ հարգանքի, վստահության եւ մեզ միավորող արժեքների, մարդու իրավունքների, ժողովրդավարության, օրենքի գերակայության նկատմամբ ընդհանուր հանձնառության վրա։ Վարչապետը շնորհակալություն է հայտնել Գերմանիային Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումների, կայուն զարգացման եւ Եվրամիության հետ հարաբերությունների խորացման ուղղությամբ ձեռնարկած աջակցության համար, հիշեցնելով, որ հոկտեմբերին Բերլինում կայացած միջկառավարական բանակցությունները եւս մեկ անգամ ամրապնդեցին այս ուղեգիծը։ Այսօր մենք ստորագրեցինք Գերմանիայի եւ Հայաստանի միջև երկկողմ գործընկերության ռազմավարական օրակարգի հռչակագիրը։ Մեր երկու երկրներն աշխատում են բոլոր ոլորտներում։ Երևանում կբացվի Գյոթե ինստիտուտ, գործակցում են բուհերը, քաղաքները։ Գերմանական ընկերությունները մեծացնում են իրենց հետաքրքրությունը Հայաստանի նկատմամբ։ Կանցլերը շեշտել է, որ Գերմանիան պատրաստ է աջակցելու Հայաստանին էներգամատակարարման ոլորտում հասնելու ավելի մեծ անկախության, նաև ամրապնդելու Հայաստանի ինքնիշխանությունն ու անվտանգությունը ավելի լայն օրակարգի շրջանակում։ Համատեղ ասուլիսի ընթացքում Նիկոլ Փաշինյանը հատուկ անդրադարձել է Հայաստան-ԵՄ հարաբերությունների եւ անդամակցության գործընթացի օրենսդրական հիմքին։ Եվրամիությանն անդամակցելու գործընթացի մեկնարկի մասին օրենքը Հայաստանի Հանրապետության համար առաջին հերթին լրացուցիչ եւ կարևոր խթան է ժողովրդավարական բարեփոխումների գործընթացը հետեւողական շարունակելու համար։ Այն բարեփոխումները, որոնք հնարավոր էր իրականացնել միայն քաղաքական կամքի շնորհիվ, 2018 թվականի Թավշյա հեղափոխությունից հետո իրականացված են։ Հիմա միայն քաղաքական կամքը բավարար չէ։ Ունենք ինստիտուցիոնալ կարողությունների հետագա զարգացման խնդիր։ Եվ մեզ շատ կարևոր է Եվրոպայի լավագույն փորձը բարեկեցության, տնտեսական զարգացման, մարդու իրավունքների պաշտպանության, անկախ դատական համակարգի առումով։ Վարչապետը հիշեցրել է, որ Հայաստանը եւ Եվրամիությունն արդեն ստորագրել են ՀՀԵՄ գործընկերության ռազմավարական օրակարգ, իսկ Գերմանիան այդ գործընթացում եղել է առանցքային գործընկեր, աջակցելով նաեւ Վաշինգտոնում ձեռք բերված պայմանավորվածություններին։ Բերլինյան օրակարգի առանցքային թեմաներից էր Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության հաստատման գործընթացը եւ տարածաշրջանային կապերի բացումը։ Ֆրիդրիխ Մերցը շնորհավորել է կողմերին խաղաղության համաձայնագրի շուրջ հասած պայմանավորվածությունների համար, այն բնորոշելով որպես մեծ գործ եւ ընդգծելով, որ Բերլինը շարունակելու է աջակցել Երևանի եւ Բաքվի միջև մնացյալ հարցերի կարգավորմանը։ Նիկոլ Փաշինյանը ելույթ է ունեցել նաեւ արտաքին հարաբերությունների գերմանական ընկերակցությունում, մանրամասն ներկայացրել է Վաշինգտոնում ձեռք բերված պայմանավորվածությունները խաղաղության հռչակագրի, հաղորդակցուհիների բացման եւ թրիփ նախագծի մասին, այն կապելով կառավարության խաղաղության խաչմերուկ նախաձեռնության հետ։ Վարչապետը Բերլինում այցելել է նաեւ Գերմանիայի առևտրի եւ արդյունաբերության պալատ, հանդիպել գերմանացի գործարարների ու տնտեսական միավորների ներկայացուցիչների հետ։ Նա ներկայացրել է Հայաստանում բիզնես միջավայրի բարելավման եւ կոռուպցիայի դեմ պայքարի շարունակական քաղաքականությունը, ներդրումների հնարավորություններով հարուստ ոլորտները, տարածաշրջանային նոր ենթակառուցվածքային նախագծերը, որոնք Հայաստանը դարձնում են տարանցիկ կարևոր հանգույց։ Պաշտոնական այցի շրջանակներում Նիկոլ Փաշինյանը հանդիպում է ունեցել նաև ԳԴՀ նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերի հետ։ Նախ տեղի է ունեցել առանձնազրույց, ապա ընդլայնված ձևաչափով քննարկում։ Շտայնմայերը ողջունել է վարչապետի այցը, ընդգծելով, որ Գերմանիան պատրաստ է զարգացնելու հարաբերությունները Հայաստանի հետ բոլոր ոլորտներում, իսկ այցը կարող է նոր ազդակ տալ երկկողմ գործակցությանը։ Հանդիպման ընթացքում քննարկվել են ՀՀԵՄ գործակցության ընդլայնման հնարավորությունները, եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի անցկացումը Երևանում, տարածաշրջանային կայունության, խաղաղության եւ անվտանգության հարցեր։ Բերլինում վարչապետը երկրորդ անգամ ելույթ է ունեցել արտաքին հարաբերությունների գերմանական ընկերակցությունում։ Այս անգամ Հայաստանի տեսլական
ռազմավարականը խաղաղության ինստիտուցիոնալացման տարածաշրջանային կապակցության եւ ԵՄ ինտեգրման շուրջ թեմայով։ Ելույթում վարչապետը ներկայացրել է Վաշինգտոնի հռչակագրով ամրագրված խաղաղության տրամաբանությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, խոսել հաղորդակցուհիների բացման մասին, ներառյալ Ադրբեջանի տարածքով դեպի Հայաստան ապրանքների տարանցման սահմանափակումների վերացման եւ Ղազախստանից Հայաստան հացահատիկի մատակարարման մասին, ընդգծել է, որ Հայաստանը պատրաստ է տարանցում ապահովել Թուրքիա եւ Ադրբեջանի միջև իր տարածքով։ Ըստ վարչապետի, ԵՄ չափանիշներին համապատասխանելը Հայաստանի համար ոչ թե աշխարհաքաղաքական, այլև ժողովրդավարական ընտրություն է։ Գերմանիայցի ընթացքում վարչապետը եղել է ոչ միայն Բերլինում, այլև Համբուրգում, որտեղ հանդիպել է քաղաքի գործարար համայնքի, քաղաքական շրջանակների եւ հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Այս հանդիպումների ընթացքում Փաշինյանը ներկայացրել է Հայաստանի տնտեսական զարգացման հնարավորությունները, հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացը, տարածաշրջանային հաղորդակցուղիների գործարկման հնարավորությունը եւ նշանակությունը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Գերմանիա պաշտոնական այցի ընթացքում այցելել է Euro Campus Berlin գիտատեխնոլոգիական կենտրոն, որտեղ վարչապետին են ներկայացրել էներգոարդյունավետության ապահովման ուղղությամբ գիտական զարգացումներն ու տեխնոլոգիական նորարարությունները, ջրի արդյունավետ կառավարման ուղղությամբ իրականացվող ծրագրերը։ Կենտրոնի ղեկավարները պատրաստակամություն են հայտնել գործակցել Հայաստանի կառավարության հետ, իրականացնելով փորձի փոխանակում եւ նպաստելով մեր երկրում էներգետիկայի ոլորտում ժամանակակից տեխնոլոգիաների ներդրմանը։ Վարչապետը կարևորել է երկկողմ գործակցությունը եւ նշել, որ այլընտրանքային էներգետիկայի զարգացումը Հայաստանի կառավարության առաջնահերթություններից մեկն է։ Փաշինյանն այցելել է նաեւ Կոնրադ Ադենաուեր հիմնադրամ, որտեղ հանդիպել է գերմանական հիմնադրամների եւ ուղեղների կենտրոնի ներկայացուցիչների հետ։ Հանդիպման ընթացքում վարչապետը ներկայացրել է Հայաստանի արտաքին քաղաքական զարգացման առաջնահերթությունները, խաղաղության օրակարգը, տարածաշրջանային հաղորդակցության վերաբերյալ Երևանի տեսլականը, նաեւ կառավարության իրականացրած ժողովրդավարական բարեփոխումների ուղղությունները։ Այնուհետև Փաշինյանը Բերլինից մեկնել է Համբուրգ, մասնակցելու տնտեսական, քաղաքական եւ տարածաշրջանային անվտանգության շրջանակներում նախատեսված հանդիպումներին։ Վարչապետը Համբուրգում այցելել է քաղաքի առևտրի պալատ եւ հանդիպել գերմանացի գործարարների հետ։ Պալատի գլխավոր գործադիր տնօրեն Մայթե Հեյնը նշել է. Գերմանացի գործարարները մեծ հետաքրքրությամբ են ուսումնասիրում Հայաստանի տնտեսության տարբեր ոլորտները։ Մենք ուզում ենք հասկանալ, թե որտեղ կարող ենք իրական գործակցություն եւ ներդրումային հնարավորություններ գտնել։ Փաշինյանն իր ելույթում շեշտել է, որ տարածաշրջանում տնտեսական լանդշաֆտը փոխվում է եւ Հայաստանը դարձել է նոր կապուղիների եւ նախագծերի առանցքային հանգույց։ Օգոստոսի 8-ին Վաշինգտոնում խաղաղության պայմանագրի նախաստորագրումը ներդրումների համար բացեց որակապես նոր միջավայր։ Տարածաշրջանային հաղորդուղիների ապաշրջափակումը ստեղծում է տնտեսական նոր քարտեզ, որտեղ Հայաստանը դառնում է կայունության եւ կապակցման կենտրոն։ Վարչապետը վստահեցրել է, որ Հայաստանի կառավարությունը կանոնավոր կերպով բարելավելու է բիզնես միջավայրը։ Մենք հետևողական բարեփոխումներ ենք իրականացնում տնտեսական աճը, մրցունակությունը եւ ներդրումային անվտանգությունը ապահովելու համար։ Համոզված եմ, որ գերմանական կապիտալը Հայաստանում կարող է ունենալ մեծ տեղ։ Գործարարներն իրենց հերթին հետաքրքրվել են Հայաստանի ենթակառուցվածքային նախագծերով, էներգետիկ անվտանգությամբ, լոգիստիկ բեռների անցուղիներով եւ IT ոլորտի ներուժով։ Վարչապետը պատասխանել է բոլոր հարցերին։ Փաշինյանը հանդիպել է նաեւ Համբուրգի քաղաքապետ Պետեր Չենչերի հետ, որի ընթացքում կողմերը քննարկել են Հայաստան-Գերմանիա հարաբերությունների զարգացմանը նպաստող ապակենտրոնացված գործակցությունը, այդ թվում տնտեսական, ներդրումային, կրթական եւ տեխնոլոգիական ոլորտներում կապերի ընդայնմանը վերաբերող հարցեր։ Համբուրգում վարչապետը հանդիպել է հայ համայնքի ներկայացուցիչների հետ, որի ժամանակ ներկայացրել է կառավարության տնտեսական ու արտաքին քաղաքական ուղղությունները, իրական Հայաստանի գաղափարախոսությունը, եկեղեցու նորոգման ընթացքը, խաղաղության հաստատման եւ հաղորդակցության բացման ուղիները։ Հանդիպման մասնակիցները բարձրացրել են քաղաքական, տնտեսական եւ մշակութային հարցեր, որոնց վարչապետը մանրամասն պատասխանել է։ Երևանում կայացել է բարձր մակարդակի պանելային քննարկում, որին մասնակցել են Հայաստանի Հանրապետության նախագահ, փոխվարչապետները եւ կառավարության մի քանի անդամներ։ Նրանք ներկայացրել են պետության երկարաժամկետ զարգացման իրենց տեսլականը, առանձնացնելով 3 հիմնարար ուղղություն՝ մրցունակ տնտեսություն, արդյունավետ եւ արդար պետական կառավարում եւ բովանդակային փոխված կրթություն։ Մասնակիցները շեշտել են, որ Հայաստանի պետական շահատնտեսական աճն է, իսկ պետության գերակա նպատակը նրա կենսունակությունը եւ հարատեվությունը, ինչը պահանջում է կառավարման նոր մոտեցումներ, արդարադատության խորքային բարեփոխումներ եւ ազգային օրակարգին համապատասխան բովանդակություն։
Ինչպես կառուցել այնպիսի պետություն, որը տնտեսական աճի, արդարության եւ կրթության միջոցով կապահովի Հայաստանի Հանրապետությունը 50, 100, 500 եւ ավելի տարիների կտրվածքով։ Այս հիմնարար հարցի պատասխանն են փորձել տալ Հայաստանի Հանրապետության նախագահը, փոխվարչապետները եւ մի շարք նախարարներ Երևանում կայացած բարձր մակարդակի պանելային քննարկմանը, որի հիմքում վարչապետ Նիկոլ Փաշինյանի հնչեցրած առանցքային ձևակերպումներ։ Հայաստանի Հանրապետության պետական շահը տնտեսության զարգացումն է, իսկ պետական կառավարման գերական նպատակը պետության կենսունակությունն ու հարատևությունը։ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը պանելի ընթացքում անդրադարձավ հարցին, թե ինչ դեր ունի պետությունը տնտեսության համար։ Նրա խոսքով այսօր աշխարհում ամենաքննարկվող հարցերից մեկն այն է, թե որտեղով է անցնում այն սահմանը, երբ պետությունը մասնակցելով տնտեսությանը այլևս չի խթանում, այլ սկսում է խոչընդոտել զարգացմանը։ Սովորաբար մարդկային հոգեբանության մեջ միշտ պարտավորությունները ուրիշի վրա բարթելը, պատասխանատվությունից խուսափելը շատ նորմալ է։ Եվ երբ որ նայում ենք պետության գործունեության եւ գործառույթների մասին եւ տեսնում ենք, որ պետությունը ինչով է զբաղվում, դա պայմանավորված չի նրանով, որ պետությունն այդպես ցանկացել։ Շատ դեպքերում այդ գործառույթները պարզապես կատարող չի եղել։ Եվ պետությունը ստիպված է եղել այդ ամեն ինչի մասին ինքը ուղղակի վերցնել իր վրա, որովհետև այլ կերպ պետությունը չէր կարող գոյատևել։ Նախագահը հիշեցրեց, որ պատմականորեն պետության շատ գործառույթներ ստանձնել են անհրաժեշտությունից, ոչ թե ցանկությունից ելնելով։ Օրինակ, COVID-19-ի ժամանակ տնտեսական տրամաբանությանը հակասող, բայց մարդկանց անվտանգության համար պարտադիր քայլերը։ Խաչատուրյանը զգուշացրեց նաև ճակերտավոր ուժեղ պետությունների մոդելով տարվելու վտանգի մասին։ Եվ այսօր ուժեղությունն ու թյուրությունը չի ձևակերպում հենց դրանով, թե դուք ինչքանով եք կարողանում ձեր արժև այսպես հասարակության կողմից պետության արժև դրված խնդիրները լուծելու։ Ավելի կարևորը թե ինչքանով ենք մենք արդյունավետ։ Նախագահն ընդգծեց, որ միջազգային ինդեքսներում Հայաստանի ամենախնդրահարույց ցուցանիշներն այդուհանդերձ մնում են օրենքի գերակայությունն ու արդարադատության որակը, նաև պետական ինստիտուտների արդյունավետությունը։ Հենց այստեղ է ըստ նրա պետության բարեփոխումների առանցքը։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ներկայացրեց կառավարության նոր մոտեցումը։ Ըստ նրա մինչև այժմ տարբեր ոլորտային ռազմավարությունները հաճախ չեն սինխրոնացվել, ինչի հետևանքով մեկ ոլորտի առաջընթացը կանգ է առել հարակից համակարգերում տեղի չունեցած փոփոխությունների պատճառով կառավարությունը որոշել է բոլոր ռազմավարությունները համախմբել 6 գերոլորտային փաթեթի մեջ, յուրաքանչյուրի համար սահմանելով հստակ նպատակադրումներ, ցուցիչներ եւ արդյունքային չափումներ։ Տնտեսությունը ռազմավարական նպատակները հեռակա չի դնում, ինքը դառնում է սպեկուլյատիվ եկամուտի տնտեսություն։ Որպես կանոն սպեկուլյատիվ եկամտի տնտեսությունը արժեքներ գեներացնելու փոխարեն, մնայուն արժեքներ գեներացնելու փոխարեն ավելի շատ գեներացնում է եկամուտներ, որոնք շատ շարժունակ են եւ չեն կապիտալիզացվում եւ այդ խնդիրը մենք բազմաթիվ անգամ քննարկել ենք, մենք պիտի նաեւ արձանագրենք, առերեսվենք այն խնդրի հետ, որ ցավոք սրտի մասնավոր կապիտալը մեր երկրում լիարժեք գնահատված չէ։ Գրիգորյանը կարևորեց նաև ռազմավարությունների պարզ եւ հասկանալի լեզուն, ընդգծելով, որ բիզնեսն ու քաղաքացին պետք է ունենան կանխատեսելի միջավայր, որպիսի գնան երկարաժամկետ ներդրումների, ոչ թե կարճաժամկետ շահույթի։ Նրա խոսքով այսօր չկա պետական գործառույթ, որը չպետք է թվայնացվի։ Գրիգորյանը վստահ է, որ թվայնացումը կկրճատի ծախսերը, կբարձրացնի թափանցիկությունը եւ կնվազեցնի այն ռիսկերը, որոնք տեղ են թողնում ոչ պատշաճ վարչարարության եւ կոռուպցիոն դրսևորումների համար։ Փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանը կանգ առավ պետական կառավարման ներսում ընթացող ինստիտուցիոնալ բարեփոխումների վրա, ընդգծելով, որ առանց մրցունակ եւ մոտիվացված կադրերի որևէ լավ գաղափար չի կարող վերածվել բարձրորակ քաղաքականության եւ իրական արդյունքի։ Մարդը մոտիվացված է աշխատում, եթե լավ գիտի, թե իրենից ինչ են սպասում։ Եթե մենք մեր գործընկերների առջև խնդիրները բավականաչափ հստակ չենք ձևակերպում, իրենք վերջում այդքան լավ չեն կարող պատկերացնել, թե արդյոք իրենք իրենց առջև դրված խնդիրը կամ այն խնդիրը, որի շրջանակում պետք է աշխատեին, կարողացել են լավ լուծել, թե ոչ։
Պանելային քննարկման արդյունքում արդարադատության նախարար Սրփուհի Գալյանը եւ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանն էլ ներկայացրեցին այն փոփոխությունները, որոնք ուղղված են տնտեսական միջավայրի եւ պետական կառավարման որակի խորքային բարելավմանը։ Գալյանն ընդգծեց, որ ներդրումների կայուն հոսքը պայմանավորված է ոչ միայն հարկային կամ վարչարարական բեռով, այլև վեճերի լուծման արդյունավետ մեխանիզմների գոյությամբ։ Անդրեասյանն էլ իր հերթին հիշեցրեց, որ առանց բարձրորակ կրթության պետության հարատևություն չի կարող լինել, սակայն խնդիրը միայն կրթության տեխնիկական որակը չէ։ Ըստ նախարարի, եթե կրթության բովանդակությունը հակապետական է, ամենաբարձր որակով էլ մատուցվի, չի ծառայի պետության շահին։ Առաջինն, ինչին պետք է ուշադրություն դարձվի, կրթության բովանդակությունն է։ Նա թվարկեց հանրակրթության, նախադպրոցական կրթության, մասնագիտական եւ բարձրագույն կրթության ոլորտներում ընդունված նոր փաստաթղթերը, ընդգծելով, որ դրանք հիմք են կրթական բովանդակության խորքային վերափոխման համար։ Կրթությունն ըստ Անդրեասյանի պետք է ընկալել որպես հանրային բարիք, որն անմիջականորեն ազդում է երկրի կառավարման որակի, քաղաքացիական գիտակցության, կոռուպցիայի կանխարգելման եւ տնտեսական արտադրողականության վրա։ Շարունակում ենք թողարկումը։ Ինչպես հայտնի է, օրեր առաջ Բրյուսելում ստորագրված ԵՄ Հայաստան գործընկերության ռազմավարական օրակարգը նյարդայնացրել է պաշտոնական Բաքվին։ Ադրբեջանի ԱԳ-նախարարությունը հայտարարություն էր տարածել, նշելով, թե նոր փաստաթուղթը վտանգում է խաղաղության գործընթացի տրամաբանությունը եւ կարող է վնաս հասցնել հարաբերությունների կարգավորման ուղղված վերջին ամիսների ընթացքում արձանագրված առաջընթացին։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը արձագանքել է ադրբեջանական կողմի հայտարարությանը։ Բրյուսելում ստորագրված ԵՄ Հայաստան գործընկերության ռազմավարական օրակարգը նոր լարվածություն է առաջացրել Բաքու-Երևան հարաբերություններում։ Ըստ Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարության, այն փաստաթուղթը, որ ըստ պետք է վերաբերեր բացառապես Բրյուսելի եւ Երևանի երկկողմ հարաբերություններին, ներառում է ձևակերպումներ, որոնք խեղաթյուրում են հետկոնֆլիկտային իրականությունը եւ հակասում Ադրբեջանի շահերին։ Մասնավորապես Բաքուն քննադատում է այն, որ փաստաթղթի տարբեր բաժիններում օգտագործվել է Ադրբեջանի ռազմական գործողությունների հետևանքով տեղահանված ղարաբաղցի հայեր ձևակերպումը։ Ադրբեջանի արտգործնախարարության մեկնաբանմամբ այս արտահայտությունը վերաբերում է այն անձանց, որոնք հայկական կողմից ներկայացված վերաինտեգրման ծրագիրը մերժելուց հետո կամավոր տեղափոխվել են Հայաստան եւ նրանց փախստականներ անվանելը ըստ Բաքվի ԵՄ-ի կողմնակալության դրսեւորում է։ Ադրբեջանը նաեւ մտահոգություն է հայտնում այն հատվածի վերաբերյալ, որտեղ նշվում է, որ ԵՄ-ն սատարում է միջազգային դատարանի համապատասխան որոշումների լիարժեք, արագ եւ արդյունավետ իրականացմանը։ Բաքվի մեկնաբանությամբ այս ձևակերպումը հուշում է Հայաստանի կողմից Ադրբեջանի դեմ ներկայացված պահանջների մասին, շրջանցելով Ադրբեջանի սեփական իրավական պահանջները Երևանի նկատմամբ։ Ավելին Ադրբեջանը հիշեցնում է, որ Վաշինգտոնում օգոստոսի 8-ին Ադրբեջանի Միացյալ Նահանգների եւ Հայաստանի առաջնորդների մասնակցությամբ նախաստորագրված խաղաղության նախագիծը Թրամփի միջազգային խաղաղության եւ բարգավաճման ուղին արդեն իսկ պարունակում է այդ պահանջների կարգավորման մեխանիզմ։ ԵՄ Հայաստան փաստաթղթում այս նախագծիչը հիշատակումը ըստ Բաքվի լուրջ հարցեր է առաջացնում հայկական կողմի Վաշինգտոնում ստանձնած պարտավորությունների նկատմամբ վերաբերմունքի վերաբերյալ։ Ադրբեջանի քննադատության մի այլ առանցքային թեմա էլ Հայաստանում ԵՄ մոնիթորինգային առաքելության ներկայությունն է։ Ադրբեջանի արտգործնախարարությունը պնդում է, որ ԵՄ մոնիթորինգային առաքելությունը գործում է որպես քարոզչական գործիք Ադրբեջանի դեմ եւ ԵՄ Հայաստան փաստաթղթում առաքելության լիարժեք կարողությունների ապահովումը հակասում է կողմերի սահմանին երրորդ երկրների ուժեր չտեղակայելու մասին պայմանավորվածությանը։ Բաքուն դժգոհություն է հայտնում նաեւ այն առնչությամբ, որ փաստաթուղթն ընդգծում է Հայաստանի խաղաղության խաչմերուկ նախաձեռնության կարեւորությունը։ Այն դեպքում, երբ ինչպես նշում է ադրբեջանական կողմը տարածաշրջանային կոնսենսուս այս նախագծի շուրջ դեռ չկա։ Միաժամանակ Ադրբեջանի արտգործնախարարությունը կտրուկ քննադատում է նաև այն, որ փաստաթղթում գերիներ են անվանվել հայ ազգի այն անձինք, որոնք ըստ Բաքվի մեղադրվում կամ դատապարտվել են այսպես ասած մարդկության դեմ հանցագործությունների եւ պատերազմական հանցագործությունների համար։ Այս հարցը Բաքուն գնահատում է որպես իրականության լուրջ աղավաղում։ Ադրբեջանը հայտարարում է Բրյուսելում ստորագրված օրակարգը վտանգում է խաղաղության գործընթացի տրամաբանությունը եւ կարող է վնաս հասցնել հարաբերությունների կարգավորման ուղղված վերջին ամիսների ընթացքում արձանագրված առաջընթացին։ Պաշտոնական Երևանն արձագանքել է Բաքվի հայտարարությանը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունն ադրբեջանական հայտարարությունները գնահատել է ապատեղեկատվական, մանիպուլյատիվ եւ խաղաղության օրակարգը խաթարող։ Հայկական կողմն ընդգծում է, որ ԵՄ Հայաստան գործընկերության ռազմավարական օրակարգը նպատակ ունի ամրապնդելու ժողովրդավարությունը, մարդու իրավունքների պաշտպանությունը, անվտանգության եւ արդարադատական համակարգերի բարեփոխումները եւ որևէ կերպ չի կարող դիտվել որպես կողմնակալ
շնորհակալություն Ադրբեջանի նկատմամբ։ Այն, ինչպես նշել է արտգործնախարարության մամուլի քարտուղար Անի Բադալյանը, ընդհանրապես արտացոլում է Հայաստանի եւ Եվրոպական միության միջև երկկողմ ձևավորված եւ խորացող գործընկերության բովանդակությունը, հիմնված ընդհանուր արժեքների եւ փոխադարձ շահերի վրա։ Հայաստան-ԵՄ փաստաթուղթը արտացոլում է ոչ միայն Հայաստանի քաղաքացիների եվրոպական ձգտումները, այլև ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը, ժողովրդավարությանը եւ սոցիալ-տնտեսական դիմակայունությանն աջակցելու ԵՄ-ի հանձնառությունը։ Ակնհայտ է, որ սա ինքնին միայն նպաստում է տարածաշրջանում խաղաղության հետագա կոնսոլիդացիային ուղղված ջանքերին։ Հայաստան-ԵՄ գործընկերության ռազմավարական օրակարգը ներառում է ապագայի վերաբերյալ մեր ընդհանուր տեսլականը, որում արտացոլվում է նաև տարածաշրջանում կայունությունը, խաղաղությունը ամրապնդելու ընդհանուր հանձնառությունը։ Հատկանշական է, որ նույն օրը կայացած Հայաստան-ԵՄ գործընկերության խորհրդի արդյունքներով ընդունված համատեղ հայտարարության մեջ ԵՄ-ն ողջունել է Վաշինգտոնում կայացած խաղաղության գագաթնաժողովում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև արձանագրված պատմական հանգրվանը։ Այդ թվում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախաստորագրում։ Հայաստանի արտգործնախարարության մամուլի քարտուղարը նաև հավելել է. ԵՄ-ն վերահաստատել է իր ամուր աջակցությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հետագա ամրապնդմանը։ Դեկտեմբերի 7-1988 թվականին տեղի ունեցած Սպիտակի աղետալի երկրաշարժի 37-րդ տարելիցն էր։ Երկրաշարժը 25000 մարդու կյանք է խլել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանրապետության նախագահի, ազգային ժողովի նախագահի եւ բարձրաստիճան այլ պաշտոնյաների ուղեկցությամբ այցելել է Սպիտակ, Վանաձոր եւ Գյումրի, ծաղկեպսակներ դրել երկրաշարժի զոհերի հիշատակը ավերժացնող հուշակոթողին, ապա Գյումրու Սուրբ 7 Վերք եկեղեցում մասնակցել երկրաշարժի զոհերի հիշատակի նվիրված սուրբ եւ անմահ պատարագ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանի, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եւ Հայաստանի բարձրագույն ղեկավարության այլ ներկայացուցիչների հետ 1988 թվականի դեկտեմբերի 7-ի երկրաշարժի 37-րդ տարելիցի կապակցությամբ այցելեց Աղետից տուժած Սպիտակ, Վանաձոր, Գյումրի եւ ծաղկեպսակներ դրեց երկրաշարժի զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողներին։ Հաջորդիվ վարչապետը եւ մյուս բարձրաստիճան պաշտոնյաները Գյումրու Սուրբ 7 Վերք եկեղեցում ներկա գտնվեցին երկրաշարժի զոհերի հիշատակին նվիրված սուրբ եւ անմահ պատարագին։ Չնայած շաբաթօրը երեկոյան որոշ քահանաներ կողպել էին եկեղեցու դռները, որպեսզի ծիծական կյանքը խաթարվի, ծես եւ առավոտյան ժամերգություն անցկացնելու հնարավորություն չլինի, միևնույն է, Գյումրու 7 Վերք եկեղեցում պատարագը մատուցվեց Բալթյան երկրների հայոց թեմի առաջնորդ Վազգեն arczepiskopos Միրզախանյանի ձեռամբ, որին ի դեպ մասնակցում էին բազմաթիվ քաղաքացիներ։ Նրանցից շատերը նույնիսկ չկարողացան ներս մտնել եւ դրսից հետևեցին պատարագին։ Դեկտեմբերի 7-ին միաժամանակ պատարագ է անցկացվել նաև Գյումրիի ամենափրկիչ եկեղեցում, թեմի հոգևորականների եւ այլ քաղաքացիների մասնակցությամբ։ Բոլորի հավատքը ավելի ամրապնդվում է։ Կարծում եմ բոլորս է պիտի ամեն կիրակի, եթե մենք մեզ համարում ենք հայ առաքելական Սուրբ եկեղեցու հետևորդ, պարտավոր ենք ամեն կիրակի մասնակցել։ Ցավոք սրտի ես նախկինում էլ չեմ հասցրել հաճախ մասնակցեմ, բայց բոլորս պարտավոր ենք ամեն կիրակի մասնակցենք պատարագին, հաղորդություն ստանանք, մեր մեղքերի համար թողություն խնդրենք Աստծուց, մեր երկրի, մեր ազգի համար խնդրենք խաղաղություն, երկրի համար ազգին համերաշխություն, բարեկեցություն եւ առողջություն։ 7 Վերքում պատարագի ընթացքում որոշ ներկաներ բարձրաձայն կաթողիկոսի անունը հնչեցրին, սակայն մյուսները նրանց սաստեցին ասելով. Կտրիչ Ներսիսյանը կաթողիկոս չէ եւ չի էլ կարող լինել։ Ավելի ուշ ներքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Նարեկ Սարգսյանը հայտնեց, որ միջադեպի կանխման եւ անվտանգության ապահովման նկատառմամբ մեկ անց տարածքից հեռացվել է։ Հավատավոր մարդկանց խոսքով ամեն կիրակի վարչապետի եւ մյուս բարձրաստիճան պաշտոնյաների մասնակցությամբ պատարագները վկայում են, որ եկեղեցին բռնել է հոգեվոր նորոգման եւ ինքնամաքրման ճանապարհը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն էլ ասաց, որ այս գործընթացն անկասելի է։ Սկզբից ասում էիք, որ Տեր Արամը կարգալուց արված է եւ դա եկեղեցու հետ կապ չունի։ Հետո ասում եք, այս մեկն էլ է կարգալուց լինելու հեսա։ Հետո ասում եք, որ այս մի սրբազանը
այնուամենայնիվ անցել է հիմա տեսնում եք, որ ակնհայտ է, որ այն խնդիրները, որ մենք բարձրաձայնում էինք, դրանք կան եւ դա մի լուծում ունի, հա, եւ այդ լուծումը անխուսափելի է ուղղակի եւ այսօր խնդրեմը կայանում է նրանում, որ Կտրիչ Ներսիսյանը չի հասկանում, որ այս իր վարկով ինքը արդեն հայ առաքելական եկեղեցուն Հայաստանի պետությանը եւ եկեղեցուն մեծ վնաս է հասցրել։ Ազգային ժողովի նախագահը նշեց, քաղաքացիներն իրավունք ունեն պատարագի մասնակցել այն եկեղեցում, որում իրենք կցանկանան։ Այնտեղ որտեղ որ ժողովուրդն է, այնտեղ որտեղ որ պատարագ է հնչում, չի կարող բռնազավթում լինել, հա։ Եթե ամեն ինչ քրիստոնեական հայ առաքելական եկեղեցու կանոններով է արվում, ուզում եմ հասկանալ, այդ անձերի վրա կենտրոնանալը, եկեղեցին մի սարքեք, մի անձի, ինքը անձի համար չի, որևիցե մեկի համար չի։ Իդեպ պատարագի վերջում եկեղեցու բակում եւս մի միջադեպ գրանցվեց։ Տերնշանը հայտնվեց Գյումրու Սուրբ Յոթվերք եկեղեցու բակում եւ այնտեղ հավաքված մարդկանց մեղադրեց վարչապետի մասնակցությամբ պատարագին մասնակցելու համար։ Ավելին նա պահանջեց հեռանալ եկեղեցու բակից, այն համարելով իր տունը։ Երբ քաղաքացիներից մեկն ընդդիմացավ եւ սաստեց վերջինիս, ասելով, որ եկեղեցին բոլորի տունն է, քահանայի կողմից արժանացավ նզովքի։ Նզովյալ, գնային կողմ։ Ով է նզովյալ։ Կգնաս կտենաս հերթով ոնց են թաղում հարազատներից, գնա։ Մի գոռը ումն են թաղում, իմ հարազատների չտաղում։ Գնա նզովյալ։ 1948 թվականի այսօրը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան ընդունեց հռչակագիր, առաջարկելով դեկտեմբերի 10-ը նշել որպես Մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օր, իսկ Հայաստանը այդ կոնվենցիային միացել է 2003 թվականին։ Օրվա խորհրդով պայմանավորված Հայաստանի իշխանությունը Մարդու իրավունքների պաշտպանության գրասենյակի հետ համատեղ մեծ միջոցառում էր կազմակերպել։ Դեկտեմբերի 10-ին Մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրը, որը նշվում է 1950 թվականից եւ որին Հայաստանի Հանրապետությունը միացել է 2003 թվականին, ՄԻՊ գրասենյակը կազմակերպել էր էթիկական չափորոշիչներն իրավահավասարության եւ հակախտրականության երաշխավորման ոլորտում բարձր մակարդակի միջազգային խորագրով համաժողով, որին մասնակցում էին Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, ՄԻՊ ղեկավար Անահիտ Մանասյանը, Հայաստանի Հանրապետությունում ԵՄ դեսպան Վասիլիս Մարագոսը, Հայաստանում ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի մշտական ներկայացուցիչ Նաթյան Ասվիլիշվիլին, Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված դեսպաններ, կառավարության անդամներ։ Համաժողովի մեկնարկը տվեց Մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը, որը ողջունելով հյուրերին շնորհակալություն հայտնեց ՄԻՊ միջազգային գործընկերներին, ընդգծելով, որ համաժողովի կազմակերպման հիմնական նպատակը մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում հաճախ ուշադրությունից դուրս մնացող եւ երկրորդական դիտարկվող էթիկական սկզբունքների դերի բարձրացումն է մարդու իրավունքների պաշտպանության, իրավահավասարության եւ հակախտրականության երաշխավորման բնագավառում պետական մարմինների, միջազգային գործընկերների հետ արդյունավետ գործակցության հարթակ ձևավորելը։ Որպես մարդու իրավունքների պաշտպան ուզում եմ հատուկ ընդգծել, որ էթիկական չափորոշիչները պետք է առանցքային դերակատարություն ունենան իրավունքների պաշտպանության ամբողջ համակարգի դիտանկյունից եւ այս առումով մեր միջավայրում արկա բազում խնդիրները պետք է ստանան շուտափույթ լուծում։ Այդ համատեքստում խիստ կարևորում եմ մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում գործունեություն իրականացնող մասնագետների, պետական մարմինների ներկայացուցիչների, քաղաքացիական հասարակության ու զանգվածային լրատվության միջոցների ակտիվ համագործակցությունն ու էթիկական ստանդարտներին համապատասխան գործելակերպի որդեգրումը։ Հայաստանի Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանն էլ նկատեց, որ անկախությունից հետո Հայաստանը միանալով ՄԱԿ մարդու իրավունքների պաշտպանության բազմավոլորտ կոնվենցիաներին վերահաստատել է պետության կողմից ստանձնած մարդու իրավունքների պաշտպանության իր պարտավորությունը, կարևորելով մարդու իրավունքներն առհասարակ։ Ուրախ եմ արձանագրել, որ այսօր իրավունքահեն մոտեցումներն ու օրենքի գերակայությունը Հայաստանի կառավարության բարեփոխումների ծավալուն օրակարգի հիմք են եւ ոլորտային քաղաքականության առաջնայնությունը։ Երախտիկից խոսքերն ուղերով Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին համաժողովը կազմակերպելու համար առանձնակի հպարտությամբ կցանկանայի շեշտել, որ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը միավորված ազգերի կազմակերպության փարիզյան սկզբունքների չափանիշներով տարիներ շարունակ արժանանում է ամենաբարձր A կարգավիճակին, ինչը մեր պետության ժողովրդավարության անշեղ ուղու վկայությունն է։ Իսկ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հատուկ ընդգծեց դեկտեմբերի 10-ը խորհրդանշում է ժողովրդավարության կարևոր եւ պարտադիր անհրաժեշտությունը ժամանակակից աշխարհում։ Իսկ այդ կարևոր առաքելության իրականացման հիմնական դերակատարներից է նաեւ ազգային ժողովը։ Մենք շարունակում ենք հետևականորեն կատարելագործել մարդու իրավունքների ոլորտին առնչվող օրենսդրությունը։
Բացի այդ, պարտավոր ենք երաշխավորել, որ յուրաքանչյուր քաղաքացի անկախ առանձնահատկություններից հնարավորություն ունենա լիարժեք օգտագործելու իր իրավունքներից եւ ազատություններից։ Այս համատեքստում ուզում եմ արձանագրել, որ իրավահավասարության ապահովման եւ խտրականության պաշտպանության մասին օրենքի նախագիծը գտնվում է ակտիվ քննարկման փուլում։ Օրենքի ընդունումից հետո վերոնշյալ գործառույթները վերապահովելու են հենց մարդու իրավունքների պաշտպանին, ինչը էապես կընդլայնի ՄԻՊ գործունեությունը ու հնարավորություն կտա առավել համակարգված արձագանքել անհավասարության դեպքերին։ ԵՄ հատուկ դեսպան Վասիլիս Մարագոսը, որը ներկաներին ողջունեց հայերենով, ընդգծեց, որ նորն իսկապես տոնական է, քանի որ մարդու իրավունքների պաշտպանությունը Եվրոպական միության հիմնական առաքելություններից մեկն է։ Մարագոսը խոսեց նաև Հայաստանի Հանրապետություն-Եվրամիություն հարաբերությունների մասին։ Այսօր, երբ մենք խոսում ենք Եվրամիություն Հայաստանի Հանրապետություն ընդհանուր արժեքների մասին, ակնհայտ է դառնում, որ մարդու իրավունքների նկատմամբ հարգանքը երկուստեք արժեքաբանական հենք ունի, եւ նաեւ դա է պատճառը, որ անցյալ շաբաթ Հայաստանի Հանրապետություն ԵՄ գործընկերության ռազմավարական օրակարգ անունը կրող նոր փաստաթուղթ ստորագրվեց Բրյուսելում։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի եւ ԵՄ բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի կողմից։ Համաժողովին ելույթով հանդես եկավ նաև Հայաստանում ՄԱԿ զարգացման ծրագրերի մշտական ներկայացուցիչ Մաթյան Ասվիլիշվիլին, որը ևս կարևորեց մարդու իրավունքների պաշտպանությունը պետական մարմինների կողմից մշտական ուշադրությունն ու ժողովրդավարական տարբեր գործիքակազմերով մարդու իրավունքների պաշտպանության ամրապնդումը։ Օրվա խորհրդով պայմանավորված ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն արդեն լրագրողների հետ զրույցում անդրադարձավ Բաքվում պահվող հայ ռազմագերիների խնդրին եւ նրանց հայրենիք վերադարձնելու ուղղությամբ տարվող աշխատանքներին։ Բազմիցս ասել ենք, որ դրա մասին բարձր չենք խոսում, բայց աշխատանքները ոչ մի հանդիպման ժամանակ լինի դա Ադրբեջանի ներկայացուցիչների հետ, թե որևիցե միջազգային ներկայացուցիչ, որևիցե դեսպան, որևիցե պատվիրակություն, որևիցե այց, որևիցե հանդիպում խոսակցություն չկա, որտեղ զրույցի կետի մեջ չկա գերիների եւ պահվող անձանց վերաբերյալ կետ, ինչպես նաեւ անհայտ կորածների վերաբերյալ կետ։ Դա բացառված է, միշտ իմացեք, որ դա այդ երկու կետը մշտապես կան եւ լինելու են այնքան ժամանակ, մինչեւ հարցը չլուծվի, իսկ դրական լուծման միտում ես տեսնում եմ եւ սպասում։ Համաժողովի ընթացքում տեղի ունեցավ նաեւ պանելային քննարկում, օրվա առիթով որպես հուշ համաժողովի մասնակիցները նաեւ խորհրդանշական նկար ունեցան։ Այլ թեմաներ։ Նոյեմբերին Երևանում արձանագրվել է օդի որակի անկում, այս մասին զեկուցել են Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական խորհրդակցության ժամանակ, ընդգծելով, որ նոյեմբերի 20-ից 30 ընկած ժամանակահատվածում իրավիճակը ավելի է վատացել։ Օդի որակի միջին ածվածուցանիշը PM2.5-ի համար հասել է 180-ի։ Նիստի քննարկումների առանցքում էին նաև Կասկադ մշակութային հանգույցի վերակառուցման ժամկետներն ու բյուջեն։ 2025 թվականի նոյեմբերին Երևանի շինհրապարակներում տեղադրված օդի մոնիթորինգի 184 կայաններից ստացած տվյալների համաձայն օդի ինդեքսի միջինացված արժեքը PM2.5-ի համար կազմում է 142, իսկ PM10-ի համար 64։ Այս մասին հայտնեցին Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական նիստում, նշելով, որ այս տվյալները գտնվում են չափավոր կամ զգայուն խմբերի համար անառողջ միջակայքում։ Ըստ ներկայացված զեկույցի 2024 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ քաղաքում նկատվել է օդի որակի վատթարացում։ 2025 թվականի նոյեմբերի 20-ից 30 ընկած ժամանակահատվածում իրավիճակն ավելի է վատացել։ Օդի որակի միջինացված ցուցանիշը PM2.5-ի համար հասել է 180-ի, արձանագրելով կտրուկ աճ։ Անցյալ շաբաթվա վերջից արդեն մեր կայաններով ստացված տվյալների վերլուծությունը ցույց է տալիս, որ համեմատորեն նվազում են տվիչների ցուցանիշները։ Գործակարգավարական նիստում ներկայացվեց նաև քաղաքի վարչական շրջաններում առանց թույլտվության տեղադրված ավտոմատ ինքնասպասարկման սարքերի մոնիթորինգի արդյունքները։ Ընդհանուր հաշվառվել է 1038 սարք, որոնք տեղադրվել էին առանց էլեկտրոնային համակարգում համապատասխան գրանցման։ Վարչական շրջանները ներկայացրել են կատարած աշխատանքները։ Հարաբկիր վարչական շրջանում 96, որից ապամոնտաժված 7, կազմված արձանագրություն 3, Դավթաշեն վարչական շրջանում 32, որից մեկին տրամադրվել է թույլտվություն։ Երևանի վարչական շրջանում 109, որոնցից 13-ին կազմվել է արձանագրություն եւ 2-ին տրամադրվել է թույլտվություն։ Կենտրոն վարչական շրջանում 225,
որոնցից ապամոնտաժվել է 2-ը, 3-ին կազմվել է արձանագրություն, Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում 151, որոնցից 17-ին ծանուցումներ են ներկայացվել դիմումներ ներկայացնելու վերաբերյալ, Նոր վարչական շրջանում 69, որոնցից ապամոնտաժվել է 21-ը, 9-ի նկատմամբ կազմվել է արձանագրության ծանուցում, Նոր Քմարաշ վարչական շրջանում 2, մեկը ապամոնտաժվել է, մյուսին արձանագրության ծանուցում է ուղարկվել, Նումբարաշեն վարչական շրջանում 14, Շենգավիթ վարչական շրջանում 170, որոնցից մեկը ապամոնտաժվել է, 2-ի նկատմամբ կազմվել է արձանագրություն եւ 5-ի տրամադրվել է թույլտվություն, Քանաքեր Զեյթուն վարչական շրջանում 53, որոնցից ապամոնտաժվել է 14-ը, արձանագրության ծանուցում է ուղարկվել 15-ին, 4-ին տրամադրվել է թույլտվություն։ Բացի այդ վարչական շրջաններն ապամոնտաժել են 12 նոր տեղադրված եւ համակարգում չգրանցված սարք, կազմվել է 3 արձանագրություն։ Կենտրոն վարչական շրջանը գրություն է ուղարկել ՀԵՑ-ին, խնդրելով դադարեցնել ապօրինի սնուցվող սարքերի էլեկտրական հոսանքը եւ ապամոնտաժել այդ միացումները։ Նիստի ընթացքում քննարկվեց նաեւ Երևանի մանկապարտեզներում ներդրված հուզական ինտելեկտի զարգացման փորձնական ծրագիրը, որը ներառում է 184 երեխա, յուրաքանչյուր մանկապարտեզում 2-ական խումբ։ Երևանի երեխաների եւ սոցիալական պաշտպանության վարչության ղեկավար Գևորգ Ղարիբյանը նշեց. Ծրագրի իրականացման նպատակով ձեռք են բերվել անհրաժեշտ կրոնական պիտույքներ եւ խաղեր, ինտերակտիվ խաղեր, ինչպես նաեւ վարչության մասնագետների ձևավորված ցանկերի հիման վրա եւ հանրակրթության վարչության միջնորդությամբ ձեռք են բերվել համապատասխան գույք եւ պարագաներ, որի արդյունքում նշված մանկապարտեզներում ձևավորվել են հանգստի անկյուններ, որպես հուզական ինքնակարգավորման միջոց։ Ըստ Ղարիբյանի, մանկապարտեզների դաստիարակները, օգնականները եւ հոգեբանները անցել են համապատասխան վերապատրաստում։ Ծրագիրն ուղղված է երեխաների սոցիալական կարողությունների, ինքնակարգավորման եւ հաղորդակցության հմտությունների զարգացմանը։ Խորհրդակցության կարևոր թեմաներից էր Կասկադի մշակութային հանգույցի նախագծի իրականացումը, որի պայմանագիրը ստորագրվել է օրեր առաջ։ Քաղաքապետի խորհրդական Սոնա Թևանյանը ներկայացրեց աշխատանքների կատարման ժամկետները։ Ծրագրի իրականացման նախատեսվող ժամկետը դա շինարարության թույլտվության պահից հաշված 5 տարիների ընթացքն է, որի ամբողջ ժամանակահատվածում պետք է հնարավոր լինի ապահովել մշակութային հանգույցի ամբողջական կառուցումը եւ այն շահագործման ենթակավիճակում համայնքին որպես սեփականություն ներդրողի կողմից փոխանցելը։ Քաղաքապետ Տիգրան Ավինյանն ընդգծեց նախագծի ռազմավարական նշանակությունը։ Շատ բարդ գործընթացներով անցած եւ տասնամյակների խնդիր ենք դրանով լուծում եւ ոչ միայն խնդիր ենք լուծում քաղաքաշինական, այլ նաեւ քաղաքի համար ստեղծում ենք շատ կարևոր ենթակառուցվածք։ Քաղաքը ստանում է 1000-ից ավելի տեղանոց գեղեցիկ համերգասրահ, ստանում է ժամանակակից արվեստի նոր թանգարանի տարածքներ եւ ստանում է տարատեսակ նոր հանրային տարածքներ, որոնք որ վստահաբար ոչ թե քաղաքապետարանին են, այլ քաղաքինն են։ Ավինյանը նաև շեշտեց բյուջետային շրջանակների պահպանման կարևորությունն ընդգծելով, որ նախապես սահմանված 50 միլիոնն արդեն դարձրել են 70 միլիոն։ Նա նաև հորդորեց մնալ այդ գումարի սահմաններում, որպիսի թե արագ առաջ շարժվեն, թե որակյալ ենթակառուցվածք ունենան։ Այսպիսին էր անցնող շաբաթը։ Հետևեք Free News-ի լրատվությանը, առողջ եղեք։